Հայ ժողովրդի հարուստ պատմությունն ու ազգային առանձնահատկությունները ներկայացնող զարդերի հավաքածուն արդեն հատել է Հայաստանի սահմանները։ Առաջին անգամ Հայաստանում արտադրված զարդերը ներկայացվում են Միացյալ Նահանգներում։ Որպես այդ զարդերի բրենդի սեփականատեր, Սիրուշոն նույնպես ներկայ է գտնվել ցուցադրությանն ու Ամերիկայի ձայն լրատվամիջոցի հետ ունեցած իր հարցազրույցում հանդես է եկել անկեղծ խոստովանությամբ. «Չեմ բնակվում այստեղ, ընդհանրապես չունենք տուն, սեփականություն այստեղ չունենք»։ Սա միակ սուտ լուրը չէ իմ և իմ ընտանիքի մասին, որը լսել եմ այնպես, որ սովորել եմ արդեն», ասում է Սիրուշոն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։